Նախագահ Դոնալդ Թրամփն իր դժգոհությունն է հայտնել Հավայի նահանգի դատավոր Դերիկ Ուոտսոնի որոշման կապակցությամբ, որով կասացվում էր մարտի 6-ին ընդունված նախագահի նոր հրամանագիրը՝ մահմեդական 6 երկրների քաղաքացիների մուտքն ԱՄՆ-ը արգելելու մասին։ Նա ընդգծել է, որ անվտանգության տեսանկյունից որպես երկրի նախագահ նա իրավունք ունի վերահսկելու, թե ով է մուտք գործում Միացյալ Նահանգներ։ Վտանգն ակնհայտ է, օրենքը հստակ, իմ հրամանագիրը տեղին։ Ինձ ընտրել են, որ ես փոխեմ պետական թերի եւ վտանգավոր համակարգն ու մտածողությունը, որը վտանգում է մեր երկիրն ու անպաշտպան թողնում ժողովրդին։ Դաշնային դատավոր Դեյվիդ Ուոտսոնը որոշում է կայացրել իր օգուտ Հավայի նահանգի դատախազ Դոկ Չինի ներկայացրած դատական հայցի։ Ըստ Չինի, Թրամփի հրամանագիրը հակասահմանադրական է, քանի որ թիրախավորում է մահմեդականներին եւ բացասաբար կանդրադառնա նահանգում ուսուցանող օտար երկրյա ուսանողների ու տուրիզմի ոլորտի վրա։ That's a big reason why Hawaii brought this case. Սա է Հավայի նահանգի դատական հայց ներկայացնելու պատճառը։ Հրամանագիրը մեզ գալի վնաս է հասցնում։ Այն մեզ հետ է տանում այն ժամանակները, երբ առկա էր խտրականություն, հիմնված մարդկանց ազգային պատկանելության կամ կրոնի վրա։ Դա մի բան է, որին պետք է հակադրվել։ That's something that we have to speak up against. Նախագահ Թրամփն իր քարոզարշավի ընթացքում բազմիցս խոսել է մահմեդական մի շարք երկրների քաղաքացիների մուտքն ԱՄՆ-ը արգելելու մասին։ Նախագահի պաշտոնը ստանձնելուց մեկ շաբաթ անց նա ստորագրեց մուտքը ժամանակավորապես արգելող առաջին հրամանագիրը, որը սակայն դժգոհության մեծ ալիք բարձրացրեց երկրում, հատկապես օտանավակայաններում։ Արդյունքում նախագահի առաջին հրամանագրի կիրարկումը ժամանակավորապես կասեցվեց Սան Ֆրանցիսկոյի Դաշնային Վերահսկիչ դատարանի կողմից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։